ես լավատեսորեն եմ տրամադրված, որ մենք լավ երկիր կունենանք, ապագա երկիր ապրելու համար, տենց որ թող դրսի մարդիկ համոզվեն, որ իրոք ովքեր որ ստեղ են մնացել, իզուր չեն մնացել։ Թող խաղաղության տարի լինի, առողջության տարի լինի, մեր բոլոր ընտանիքներին թող հաջողություն լինի, բարով եք եկել, շնորհավոր լինի նոր տարին, նոր բարով եք եկել։ Բացի մեր ավանդական տոներից, մենք նույնպես նշում ենք Նոր տարին։ Նոր տարին մեր կենցաղն ա մտել համաձայն մեր ընկերների հետ, որտեղ ունենք հարևան գյուղերում բարեկամներ, ընկերներ, այլ ազգի ներկայացուցիչներ, մենք էլ ենք դրանց շնորհավորում, մենք էլ ենք այցելում դրանց տները Նոր տարի, այնպես որ երևի Նոր տարին մեզ համար դարել է սովորական, ինչպես մյուս բոլոր ազգերի համար, այնպես էլ մեզ համար։ Նոր տարին նշում ենք։ Նոր տարին երևի բան չասեմ, մոտ 40 տարի է, որ մարդիկ լավ, լիարավ նշում են, ինչ որ բանով մենք չենք տարբերում ձեր Նոր տարվանից։ Իսկ կա ինչ-որ հետաքրքիր, օրինակ, ծես, որը օրինակ միայն եզդիներն են անում, հայերը չեն անում։ Օրինակ, մինչև Նոր տարվա զանգը մենք մտնում ենք իրանց տները, քասրավենիք ենք տանում, դնում են իրանց սեղանին, շնորհավորում են։ Դեկտեմբերի 31-ին։ 31-ին, այո, մինչև 10 ժամը 12-ին։ Դրանից հետո գալիս ենք մեր տները, սպասում ենք հանրապետության վարչապետի ուղերձին ու սկսում ենք նշել, այնպես որ քիչ բանով է տարբերվում մեր Նոր տարին եւ մյուս Հայաստանում բնակվող ազգերի Նոր տարին, այո։ Իսկ այ ինչով է տարբերվում այս Նոր տարին, հենց եզդիական Նոր տարուց, կարծեմ Չարշամա Սարսալի, չէ՞։ Հա, Չարշամա Սարսալի, դա մեզ համար դա մեծ տոն է, որը ամբողջ ազգով մենք նշում ենք։ Հետո բացի այդ Չարշամա Սարսալից մենք ունենք երկու էլի Նոր տարվա նման տոներ, դա մեր այդերն են։ Մեկը դեկտեմբերի 16-ին է սկսում, 3 օր պահք ենք մենք պահում, դրանից հետո հաջորդ օրը մենք սեղան ենք դնում, այցելում ենք մեր ննջացյալների գերեզմանները, տներ ենք այցելում, բայց հիմնականում երևի որտեղ խառը եզդիները եւ հայերը ապրում են, շատը այս ամսի դեկտեմբերի 31-ն է նշում։ Իսկ որտեղ որ էթնիկ եզդիներ են բնակեցված, դրանք շատը այդ մեր այդեր են անում։ Եզդիները մենք, հա, ունենք առանձին ուտեստներ, որ չենք դնում սեղանին։ Հին ճաշատեսակներ ունենք, ճաշեր ենք պատրաստել։ Օրինակ մեր այդերին մենք չի թույլատրում կաղամբով, այդ խաղողի թփով տոլմա բանմար պատրաստում ենք, իսկ դրան չի թույլատրում, մեր հոգևորներն են այնպես որոշել, որ կաղամբը չենք օգտագործում։ Ոչ կաղամբը, ոչ դաժե հավի թշնամիչն էլ ենք քիչ օգտագործում, չգիտեմ, որտեղից է եկել, բայց մեր տան էլ մենք էլ երկուսով փոքրիկ տոնածառ ենք դնում, սեղան ենք դնում, մինչև ժամը 12-ին զանգում են, շնորհավորում են։ Մեր երեխաները, որ Եվրոպայում են ապրում, այդտեղ 4-3 ժամվա տարբերություն ա, մինչև ժամը 3-ը սպասում ենք, որ իրանց մոտ էլ լինի, նոր ելնում, քնում ենք, այո։ Իսկ ինչ հույսերով ու սպասելիքներով եք 2026-ի դիմավորել։ Ամեն մի ժամանակահատված իր հետ ինչ-որ լավ բան ա բերում եւ լավ բան էլ տանում ա։ Հիմա որ լավատես եմ, որ այս մեծ հայոց աշխարհի համար 26 թիվը լավ տարի կլինի, հաջողությունների տարի կլինի, մարդիկ կսկսեն լավ ապրել եւ դա հիմիկվանից ա զգացվում էլի։ Ես միշտ ասում եմ, այս վերջին մի 2-3 տարի մարդիկ փոխվել են, լավ են նայում կյանքին, եւ կյանքի որակն ա փոխվել, եւ մարդկանց տրամադրությունն ա փոխվել։ Այս վերջերս երեկ մեկի հետ խոսում ենք, մեկը ասում ա, այս 30 տարի ա մենք նոր մեր գրպանում մենք փող ենք տեսել, աշխատավարձներ են բարձրացել, թոշակներ, այնպես որ ես լավատեսորեն եմ տրամադրված, որ մենք լավ երկիր կունենանք, ապագա երկիր ապրելու համար, տենց որ թող դրսի մարդիկ համոզվեն, որ իրոք ովքեր որ ստեղ են մնացել, իզուր չեն մնացել, համեցեք, եկեք ձեր նախնիների կանչով, եկեք ձեր գյուղերը շենացնեք, ձեր տները կառուցեք, այնպես որ այս հողը մեզ համար սրբություն է։ Հայաստան աշխարհը մեզ համար լոկ բնակատեղի չէ, որ եկել ապրում ենք, դա մեր սրբություններն են, մեր ապրելու, գոյատևելու երկիրը, այնպես որ մենք շատ գոհ ենք այս երկրից, այս հող ու ջրից։ Սա մեզ համար մեր հայրենիքն է, անկախ այն բանից, որ եթե հեռու ենք մեր պատմական ակունքներից, բայց սա մեզ համար մեր հայրենիքն է, մեր տունն է, մեր սրբությունները, ամեն ինչն է։ Հեսա շուտով Հայաստանը վիզաների ազատագրման կլինի, դες որ մարդիկ հանգիստ կգնան, կգան, այո, այդ օրն էլ կգա, մենք այդ օրն էլ կտեսնենք։ Ես կմաղթեի, թող այս հայոց աշխարհում խաղաղություն լինի, եթե մի երկրում խաղաղություն կա, եթե մի ընտանիքում խաղաղություն կա, մնացած ամեն ինչը լավ է լինում։ Ու մեր ժողովրդին էլ համբերություն։ Սալավա գշկա բմբարեք դկմ յան նեֆերա զարա ջհալա խաշբեղտի վար դխազմ քերեմ կն վար նեմալի քի քույե բրաբին հերն Ազալի խադա թիվա սալա բիշաշա յավա գշկա բմբարեք դկմ վրա սալակա խեյր բե սալակա թժե բե սալակա ադլայի բե սևա մալի վե նեֆերի վե ազալի խադաժի սալա բիշաշա ջմատա գնդի գյալ թոքե քույե սերի դնի բե սալա վա թեզա գշկա բմբարեք դկմ ամ զավ قدری վե զանն ամ զավ հջ դկմ քերեմ կն վար նե գունդ գնդի բավի վե գնդի կալի վե կալ բավի վե գնդա չեկնե քերեմ կն սերշարնե վար նե գունդ։